Վարդարության եւ արդարադատության պակասի մասով հարցս կապված է կոռուպցիայի դեմ պայքարի տեմպերի մասին։ 2018 թվականի ապրիլ-մայիսին 100 հազարավոր քաղաքացիներ փողոց դուրս եկան եւ ձևակերպած պահանջներից մեկը հարստահարված, թալանված միջոցների վերադարձն էր պետական բյուջե։ Անցել է 4 տարի եւ ամենահաճախ մեզ ուղղվող քննադատությունները կապված են նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի տեմպերի հետ։ Ապօրինի ծագման գույքի բնագրավման մասին օրենքը թվում էր, թե բեկում պետք է մտցնի, եւ ես 3 հարց ունեմ ձեզ հետ ձեզ ուղված։ Ինչ եք կարծում, բեկում մտցնելու խնդիր մենք ունենք այս հարցում, թե ոչ։ Ինչ արդյունավետությամբ է աշխատում ապօրինի ծագման գույքի բնագանցման մասին օրենքը։ Շուրջ 2 տարի է, որ օրենքը գործարկվել է, բայց դեռ դատավճիռ մենք չունենք։ Այս ծավալները հասկանում եմ, հսկայա ծավալ գործեր են 300-ից ավելին, 11-ը, եթե չեմ սխալվում, դատարանում են։ Միգուցե կարողությունների ավելացման խնդիր ունենք դատախազությունում, չգիտեմ, խնդրեմ մեկնաբանեք, եւ այն գործերը, որոնք 18-ի մայիս-հունիսին են հարուցվել, էլի կոռուպցիոն գործեր, եւ 4 տարի ձեր ասած տրամաբանությամբ քննվում են, եւ քաղաքացիները էլի արդյունքի են սպասում, ինչքան սպասեն։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Կոռուպցիայի դեմ պայքարի, ես եթե ճիշտ հասկացա, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասով է, ավելի շատ հարցը, քան կոռուպցիոն հանցագործությունների։ Անցումային արդարադատության մասին, երբ 2019 թվականին ես իմ կյանքում առաջին անգամ հանրային ելույթ էի ունենում այս ամբիոնից, անցումային արդարադատության կարևոր կոմպոնենտը asset recovery-ն էր, այսինքն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձումը։ Եվ օրինաչափորեն մեզ անհրաժեշտ էր ժամանակ օրենքն ընդունելու համար։ Եթե տեսնում եք, ինչքանը վիճարկվում է օրենքը, ինչքան ապրոբացիայի ենթարկվելու անհրաժեշտություն ունի, եւ իմ գնահատականն այն է, որ այո, այդ ժամանակն անհրաժեշտ էր այդ օրենքն ընդունելու համար։ Մենք չենք կարող գնալ իմ խորին համոզմամբ նվիրատվությունների կամ այլ ստվերային գործարքների ճանապարհով ստացված գույքերի վերադարձի, որտեղ դա շատ կարճ, ճիշտ է, առաջին հայացքից ֆուրոր առաջացնող, բայց շատ կարճ գործընթաց է, որովհետեւ վիճարկվելու ու միանշանակ վերադառնալու էր նախորդ վիճակին, առաջինիս դատական բողոքարկման դեպքում։ Եվ Վրաստանը այդ փորձը ուներ, եթե հիշում եք, մենք դրա մասին խոսել ենք հենց այս ամբիոնից, հենց այդ հարցու պատասխանի ժամանակ։ Եվ ես կարծում եմ, որ օրենքի ընդունման տեսանկյունից, հակակոռուպցիոն դատարանի ձևավորման տեսանկյունից, որը 3 արդեն, եթե ես ճիշտ եմ հասկանում լրատվությունը, հենց քաղաքացիական բլոկը ձևավորվեց, 3 դատավոր արդեն ունենք ընտրված եւ վճռաբեք դատարան այս առումով մեզ համար ամենակարևոր օղակն է, որովհետեւ նախադեպերա ձևավորելու, օրենքը մեկնաբանելու արդեն կա, եւ ձեր ասած բեկում բառը դա պայմանավորված չի լինելու իմ անձով, բեկում բառը պայմանավորված ալնելու նրանով, որ գործընթացներն եկան հասան այն փուլին, երբ որ արդեն պիտի աշխատեն։ Այսինքն այս նախապատրաստական մասը մեզ իսկապես անհրաժեշտ էր։ Որպես արդարադատության նախարարի տեղակալ ես պատիվ ունեցել եմ մասնակցելու այս գործընթացներին օրենքի նախագծման տեսանկյունից։ Իմ բնույթով այստեղ հարց հնչեց նաև պարոն Արսենյանի կողմից, ինչի շատ չի երևում իմ առած աշխատանքը, որովհետև ես նախընտրում եմ այդ աշխատանքն անել եւ ինքս իմ մասնագիտական բավարարվածությունը ստանալ այդ աշխատանքից ու չխոսել դրա մասին, ավելորդ աղմուկ չստեղծելու իմ անվան եւ իմ առած աշխատանքի շուրջ, բայց իմ գնահատմամբ իմ առած աշխատանքը թույլ է տալիս այս պահին այդ գնահատականը տալ, որ մեզ այդ ժամանակը պետք էր։ Այսինքն մենք չենք ձգձգել գոնե ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման տեսանկյունից։ 2018 թվականին հարուցված քրեական գործերի մասով գուցե ճիշտ եք, եւ ես կհամաձայնվեմ ձեզ հետ, ճիշտ է, բոլոր գործերին բարձավոր ծանոթ չեմ ու չէլ կարող ծանոթ լինել, բայց հա կան այդ ձգձգումները, որոնք բերել են հուսահատության, բերել են ուշացած արդարադատության։ Ապօրինի ծագում ունեցող գույքի մասով մենք ունենք արդեն ճիշտ ելման կետը, որից պետք է արդեն սկսել գործել։ Այսինքն բոլոր տեսակի արդեն ներողությունները, որ մեզ օրենքա պետք, մեզ էսա պետք, ոնց որ թե արդեն չկան, պետք է ուղղակի գործել։ Գնահատականի մասով ձեր ցույց տվությամբ ես այս հարցը կհետաձգեմ, որովհետև չունեմ որևէ եւ չեմ էլ կարող ունենալ, որովհետև գործադիրի ներկայացուցիչ չեմ, որևէ տվյալ, որ ինձ հնարավորություն կտա գնահատել արդյունավետությունը։ Եթե դատախազությունում լինեմ, այդ ամենօրյայի աշխատանքի մասը լինելու, եւ ես հաջորդ անգամ ազգային ժողով եթե գամ, այդ հարցին անպայման կանդրադառնամ եւ կքննարկենք արդյունավետությունը, եթե ինչ-որ խնդիրներ կլինեն արդյունավետության մասով, նաեւ դրա հաղթահարման ուղիներով կգամ, բայց ես պահին ձեր թույլտվությամբ այդ հարցին ուղղակի չպատասխանեմ, որովհետեւ դա եւ էթիկապես է սխալ, եւ իրավաբանորեն է սխալ, եւ իմ դիրքի տեսանկյունից ես չունեմ այդ ելման կետերը, որպեսզի ձեզ կարողանամ պատասխանել։ Օրենքի տեսանկյունից, գործընթացների տեսանկյունից ունեի, որովհետեւ
գործադիրում աշխատել էի, բայց դատախազությունում չունեմ ու չեմ կարող պատասխանել։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես բարձր եմ գնահատում նաև այն դիրքորոշումը, որ ամուր հիմքերով պետք է պրոցեսը շարունակել, որպեսզի այդ գործերը հետագայում քարոքան չլինեն դատարանում, եւ նաեւ հիմնական հակափաստարկներից մեկը, որ դեպի մեզ անընդհատ հնչում է համակարգից, հենց դա է, բայց ուզում եմ նաև հաշվի առնենք, որ հանրությունը սպասում է արդյունքների, եւ մենք բոլորս ի վերջո սպասում ենք արդյունքների։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։